Բարի երեկո, ինչ թեմաների մասին ենք պատմելու օր ծրագրի հիմնական թողարկմանը նախ համառոտ։ Հերթական ապատեղեկատվությունը Բաքվից եւ հերթական հերքումը Երևանից, հայկական զինված ուժերը հրադադարի ռեժիմը չեն խախտել։ Կարևոր փաստերը մեկ գրքում կայացել է արտաքին գործերի նախարարության հրատարակած հանրագիտարանային աշխատանքի շնորհանդեսը։ Առողջապահության ոլորտն ամփոփել է 2022-ի առաջին կիսամյակը, ձեռբերումների հետ խոսվել է նաև ոլորտում առկա խնդիրների և մարտահրավերների մասին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել տեղեկացնելով Ադրբեջանի Պաշտպանության նախարարության կողմից տարածված հերթական ապատեղեկատվության մասին։ Ադրբեջանը հերթական անգամ ապատեղեկատվություն է տարածել հայտարարելով, թե իբր հուլիսի 5-ի լույս 6-ի գիշերը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, նշված է Հայաստանի Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է Հայաստանի զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո։ Հարավային Կովկասում բոլոր տրանսպորտային և տնտեսական կապերի ապաշրջափակման ուղղությամբ Երակոմ աշխատանքային խումբը փոխվարչապետների նախագահությամբ շարունակում է աշխատանքը։ Այս մասին այսօր կայացած ճեպազրույցում ասել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության տեղեկատվության և մամուլի դեպարտամենտի փոխտնօրեն Ալեքսեյ Զայցևը։ Նրա խոսքով հունիսի 3-ին Մոսկվայում կայացած Երակոմ աշխատանքային խմբի 10-րդ հանդիպման, ինչպես նաև Սանկտպետերբուրգի տնտեսական ֆորումի շրջանակում համանախագահների շփումների ընթացքում որոշակի առաջընթաց է գրանցվել։ Հաջողվել է մերձեցնել կողմերի դիրքորոշումները կապված տրանսպորտային հաղորդակցության ոլորտում տարբեր ասպեկտների հետ։ Հայտնի է, որ Երակոմ աշխատանքային խմբի շրջանակում քննարկվում է տարածաշրջանում ճանապարհային և երկաթուղային տրանսպորտային կապերի բացումը, որը համապատասխանում է Ադրբեջանի, Հայաստանի և նրանց հարևանների շահերին։ Եթե կոնկրետ պայմանավորվածություն ձեռբերվի, Երակոմ աշխատանքային խմբի համանախագահները իրենք առանձին տեղեկատվություն կտրամադրեն, ասել է Զայցևը։ Այսօր Ստեփանակերտում կայացել է Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հրապարակած Արցախյան հիմնախնդիրը և Արցախի Հանրապետության արտաքին քաղաքականությունը գրքի շնորհանդեսը։ Նպատակը սահմանափակ ծավալում Արցախյան հիմնախնդրի հիմքերը, ներկա իրավիճակը, պաշտոնական Ստեփանակերտի դիրքորոշումները ներկայացնելն է։ Գլխավոր խմբագիրը արտաքին գործերի նախարար պատմական գիտությունների դոկտոր Դավիթ Բաբայանն է։ Առայժմ գիրքը հայերեն հրապարակվել, ծրագրվում է թարգմանել և տարածել այլ լեզուներով։ Արցախի արտգործնախարարությունը մեկ տարի աշխատել է իմի բերելով հիմնախնդրի նախապատմությունը, կարգավորման գործընթացի մանրամասները, ներկա իրավիճակն ու առանցքային հարցերի վերաբերյալ պաշտոնական Ստեփանակերտի դիրքորոշումը մոտ 90 էջում։ Ստեփանակերտում կայացած շնորհանդեսի ժամանակ արտգործնախարարը խոսել է նաև նախաձեռնության նպատակների մասին։ Սա իհարկե թիրախային նշանակություն ունի, այսինքն նախատեսված է հիմնականում քաղաքական, տեղեկատվական և գիտակրթական շրջանակների համար։ Այստեղ զետեղված են հիմնական, առանցքային, բանալի գաղափարները, թե Արցախյան, Ղարաբաղյան հիմնախնդրի, թե արտաքին քաղաքականության մեր։ Գիրքը բաղկացած է երեք հիմնական մասից, նախ պատմական հակիրճ տեղեկություններ են, երկրորդ մասը վերաբերում է Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությանը կարգավորման գործընթացին, երրորդ մասում ներկայացված են Արցախի Հանրապետության արտաքին քաղաքականության առանցքային հասկացությունները։ Դավիթ Բաբայանի խոսքով թշնամու կողմից տեղեկատվական պատերազմը շարունակվում է և էլ ավելի է ուժեղանալու առաջկա տարիների ընթացքում, և մենք պետք է պատրաստ լինենք ըստ ամենայնի պահպանել ու պաշտպանել մեր դիրքերը։ Աշխատության մասին կարծիքներով կիսվել են Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը, Արցախի Հանրապետության պետական նախարար Արտակ Բեգլարյանը, պատմության գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վալերի Ավանեսյանը, Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Լուսինե Ղարախանյանը, Արցախի Հանրապետության նախագահի տեղեկատվության վարչության պետ Վահրամ Պողոսյանը։ Գիրքը հրատարակվել է բարեգործների աջակցությամբ, շուտով լույս կտեսնի ռուսերեն տարբերակը։ Նախատեսվում է թարգմանել նաև անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն և իսպաներեն։ Նինա Հայրապետյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։
ԱՄՆ կոնգրեսի հայկական հարցերով հանձնաժողովի համանախագահ Ջեքիս Փիերը լրացումը ներկայացրել 2023 թվականի բյուջետային տարում ազգային անվտանգության հատկացումների ակտին, որով կոչ է անում ԱՄՆ պետ դեպարտամենտին ներկայացնել զեկույց, որում փաստաթղթավորված են Բայդենի վարչակազմի կողմից ազատության աջակցման ակտի 907-րդ լրացումը կրկին շրջանցելու պատճառները։ Այս մասին տեղեկացնում է ԱՄՆ հայդատի հանձնախումբը։ Ազատության աջակցության ակտի 907-րդ լրացումը, որն ԱՄՆ կոնգրեսի ընդունել է 1992 թվականին, սահմանափակում է Ադրբեջանի տրամադրվող օգնությունը, նախատեսելով միայն մարդասիրական աջակցություն։ Այն ենթադրում է, որ ԱՄՆ-ն Ադրբեջանի կառավարությանը չպետք է աջակցություն տրամադրի, քանի դեռ այդ երկիրը քայլեր չի ձեռնարկել Հայաստանի և Արցախի դեմ շրջափակումներն ու ուժի կիրառման տարբերակները վերացնելու ուղղությամբ։ Սփիերը նաև պահանջել է, որպեսզի ներկայացվելիք զեկույցում տեղեկություն լինի այն մասին, թե արդյոք Ադրբեջանին ցուցաբերված ամերիկյան աջակցությունը չի վնասել խաղաղության գործընթացին Արցախում։ Լրացման իրենց աջակցությունն են հայտնել կոնգրեսականներ Ջուդի Չուն, Ֆրանկ Փալոնն ու Ադամ Շիֆը։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը ներկայացրել է լրացում 2023 թվականի բյուջետային տարում ազգային ապրանգության հատկացումների ակտին, որով Ադրբեջանին կոչ է արվում անհապաղ ազատ արձակել հայ ռազմագերիներին և քաղաքացիական անձանց։ Այս մասին տեղեկացնում է հայդատի ԱՄՆ հանձնախումբը։ 698-րդ լրացման իրենց աջակցությունն են հայտնել 1-10 կոնգրեսականներ։ Հայդատի ԱՄՆ հանձնախմբից հայտնել են, որ իրենք մեծ ջանքեր են գործադրում հաջորդ շաբաթվա ընթացքում ներկայացուցիչների պալատի ընթացակարգային հանձնաժողովում քննարկման ժամանակ ավելացնելու լրացման աջակիցների թիվը։ Հանձնաժողովում ազգային անվտանգության հատկացումների ակտի լրացումներն ընդունելու պարագայում դրանք քվեարկության կդրվեն արդեն ԱՄՆ ներկայացուցիչների պալատում։ Առողջապահության ոլորտը ամփոփել է ընթացիկ տարվա առաջին կիսամյակը։ Պետական նախարարի մասնակցությամբ կայացած խորհրդակցության ժամանակ խոսվել է համակարգի ինչպես ձեռբերումների, այնպես էլ խնդիրների մասին։ Ձեռբերումների թվում անցումն է անվճար առողջապահությանը, խնդիրների թվում նյութատեխնիկական բազայի ամրապնդումն ու մասնագիտական կազմի համալրումը։ Պետական նախարարի մասնակցությամբ առողջապահության ոլորտի պատասխանատուներն ամփոփել են առաջին կիսամյակի արդյունքները։ Հաշվետվություններով հանդես են եկել հանրապետական և շրջանային առողջապահական հիմնարկների ղեկավարները։ Միանշանակ բավականին մեծ ձեռբերումներ ունենք, բայց մենք չպետք է կանգնենք այդ ուղությամբ, և ցավոք սրտի ձեռբերումների մի մասը դեռ չի երևում, բայց հուսանք, որ երկրորդ կիսամյակին այնպես կաշխատենք, որ 2023 թվականից արդեն լիարժեք ամբողջի Երևան։ Առողջապահության համակարգն առաջիկա 5 տարվա ռազմավարության հայեցակարգ կունենա։ Քննարկումներին նաև Արտակ Բեգլարյանն է մասնակցում, առաջարկելով ակտիվ լինել և մշակել կենսունակ փաստաթուղթ։ Առանց ձեզ հնարավոր չի այս միջոցառումների ծրագրերը մշակել։ Դրա համար մենք մտածում ենք, որ պետք է ձևավորենք աշխատանքային խմբեր, կարծեմ ձեզ հետ կապվել են։ Ամեն աշխատանքային խումբ աշխատի կոնկրետ ռազմավարական ուղղության միջոցառումների մշակման մասով, որպեսզի մենք արդեն մի քանի ամսվա կտրվածքով ունենանք վերջնական այս ռազմավարական ծրագիրը։ Հայեցակարգի մշակմանը կներգրավեն առողջապահության նախարարության գրեթե բոլոր ուղակներից մասնագետներ, որ հայեցակարգը ծառայի բուն նպատակին։ Ընդհանրապես արտահերթ հարցեր մշտապես լինում են, բայց նախագիծը մեզ կտա հստակ ուղղություն, և բոլորս էլ գիտենք, որ պլանավորած աշխատանքը միանշանակ ավելի լավ, ավելի որակով է ստացվում։ Հունվարի 1-ից Արցախում առողջապահությունն անվճար է։ Բուժծառայության դիմաց քաղաքացու փոխարեն վճարում է պետությունը։ Նախարար Միքայել Հայդեյանի խոսքով առայժմ վճարովի են այն ծառայությունները, որոնք չեն առնչվում բուժօգնության հետ։ Վճարովի ծառայություններ ասելով մենք նկատի ունենք այն ծառայությունները, որտեղ որ մարդիկ առողջական խնդիր չունեն իրենք, այսինքն իրենք որևիցե մի դիմում են գրում աշխատանք մտնելու համար, գնում են այցելում են դիսպանսեր կամ նկարվում են կամ մեր էպիդ կայանից որևիցե փաստաթուղթ անհրաժեշտ, խոսքը գնում է միայն այդ վճարումների մասին, այսինքն վճարովի մնացել են միայն ոչ բժշկական ցուցումներով մեր ծառայությունները, իսկ բժշկական յուրաքանչյուր բժշկական ցուցումով գործողություն և մեր հիմնարկներում կատարված աշխատանք միանշանակ անվճար է,
Եվ եթե կգտնվեն անձին, ովքեր չեն համաձայնվի մեր հետ, անպայման խնդրում եմ ներկայանան և խնդիրները մեզ ներկայացնեն, անպայման կաշխատենք այդ ուղղությամբ։ Ամփոփելով կատարված նոանելիքը առողջապահության ոլորտի պատասխանատուներն արձանագրել են։ Բուժմիավորումներում կան նյութերի, գործիքների և սարքավորումների ձեռքբերման, ինչպես նաև կադրերի խնդիր։ Վերջին խնդրի լուծումը որոշակի ժամանակ է պահանջելու, մինչև համակարգին միանան նորավարտ մասնագետները։ Նարեկ Սահակյան, Արտավազ Գրիգորյան, Օրլրատվական։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից հայտնում են, որ շարունակվում է Հայաստանի Հանրապետությունում բնակվող արցախցիների ժամանակավոր զբաղվածության ապահովման ուղղված աշխատանքային փորձ ձեռբերելու համար աջակցության տրամադրում և վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպում ծրագրերի շրջանակում դիմումների ընդունման գործընթացը։ Միջոցառումից կարող են օգտվել 2020 թվականի պատերազմի հետևանքով տեղահանված և փաստացի Հայաստանում գտնվող Արցախի գործազուրկ քաղաքացիներ, որոնք մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27-ը առնվազն վերջին 3 ամսվա ընթացքում բնակվել են Արցախի վերահսկողությունից դուրս մնացած համայնքներում և կորցրել են իրենց հաշվառման հասցեում գտնվող բնակելի անշարժ գույքը պատերազմի պատճառած ավերածությունների հետևանքով կամ այլ պատճառներով։ Աշխատանքային փորձ ձեռբերելու համար աջակցության տրամադրում ծրագրի շրջանակում ամսական տրամադրվում է 100 000 դրամ զուտ աշխատավարձ, իսկ եկամտային հարկը և պարտադիր վճարների գումարը փոխհատուցվում է գործատուին։ Միևնույն ժամանակ գործատուի մոտ աշխատանքային փորձի ձեռբերման գործընթացը կազմակերպող մասնագետը ևս վարձատրվում է ամսական 34 000 դրամի չափով։ Վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպում ծրագրի շրջանակում արցախցիները հնարավորություն ունեն ընդգրկվելու համայնքներում իրականացվող վարձատրվող հասարակական աշխատանքներում և մեկ աշխատանքային օրվա համար ստանալ 8000 դրամ ներառյալ եկամտային հարկը և պարտադիր վճարները։ Երկու ծրագրերում ընդգրկվելու դեպքում էլ անհրաժեշտ է արձերն դիմում ներկայացնել միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն կամ դիմել էլեկտրոնային եղանակով լրացնելով համապատասխան դիմումը։ Ռուսաստանի Ճարտարապետության և Շինարարական Գիտությունների Ակադեմիայի Շինարարական Ֆիզիկայի Գիտահետազոտական Ինստիտուտի և Շուշիի Տեխնոլոգիական Համալսարանի միջև կնքվել է համագործակցության համաձայնագիր։ Այս մասին տեղեկացնում են Շուշիի Տեխնոլոգիական Համալսարանի լրատվական բաժնից։ Ինստիտուտի տնօրեն Իգոր Շուբինի և Շուշիի Տեխնոլոգիական Համալսարանի ռեկտոր Նվեր Միքայելյանի ստորագրած համաձայնագրով նախատեսվում է իրականացնել փոխշաբեթ համագործակցություն կրթական և գիտական գործունեության ոլորտում, ստեղծել բարենպաստ պայմաններ համատեղ հեռանկարային հետազոտական, մշակութային, կրթական ծրագրերի իրականացման համար։ Համաձայնագիրը կգործի 5 տարի ժամկետով։ Կողքի ներառական կրթահամաշակութային նախագծի շրջանակում 3 Ստեփանակերտի ազատամարտիկների պուրակում տեղի ունեցել համերգ, հաշմանդամություն և զարգացման տարբեր առանձնահատկություն ունեցող պատանիների կատարմամբ։ Համերգային ծրագրին մասնակցել են նաև Ստեփանակերտի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի սաներն ու Արցախի ձայներ նախագծի փոքրիկ երգիչները։ Ստեփանակերտի ազատամարտիկների պուրակի ամֆիթատրոնում հաշմանդամություն և զարգացման տարբեր առանձնահատկություն ունեցող պատանիներն են։ Հաշմանդամություն ունեցող երեխաները հաճախում են զարգացման տարբեր կենտրոններ, որտեղ էլ և բացահայտվել են նրանց երաժշտական ընդունակությունները։ Երաժշտաթերապիստ Նաիրա Սարգսյանն ասում է, նրանց երաժշտական կարողությունները նկատելով հղացավ երեխաների ուժերով համերգային ծրագիր կազմակերպելու գաղափարը, դրանով իսկ իրականություն դարձնելով սահմանափակ կարողություններ ունեցող երեխաների մեծ երազանքը։ Հասկացա, որ երեխաները ասելիք ունեն հանրությանը և կարող են ներկայանալ և ապացուցել, որ հաշմանդամությունը դա սահմանափակում չի իրականացնելու իրենց երազանքները։ Ծրագրի գաղափարը կար վաղուց, բայց իրականություն դարձավ այս տարի Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության աջակցությամբ, ոմանք էլ օգնեցին, որպեսզի հետաքրքիր ու անկրկնելի համերգը կայանա նաև Արցախում։ Իհարկե առանց Նարինե Աղաբալյանի և Մերի Դավթյանի, Անիտա Հախվերդյանի չէր իրականանա մեր նախագիծը հենց Արցախում, քանի որ մեծ օգնություն ա մեր նախագծի համար այստեղ իրականացնել էս համերգը։ Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի սաների և Արցախի ձայներ նախագծի փոքրիկների համերգից հետո բեմը տրամադրվեց հույսը երազանքի վրա խմբի երաժիշտներին ու սկսնակ երգիչներին։ 3-4 ամիս է պահանջվել երաժիշտներից, որ կողքի ներառական կրթահամաշակութային նախագծի անդամներին պատրաստեն բեմի համար։ Ծրագրում ընդգրկված են 30 երեխա, սակայն Ստեփանակերտ են եկել 13-ը ծնողների հետ, նրանցից շատերն առաջին անգամ են Արցախում։ Իմ տղան չտեսնող տղա է, որ Հանբարձումյանը, և ինքը առանց երաժշտության, առանց երգի չի պատկերացնում իր կյանքը,
դեռ 6 տարեկանից երգի մեջ է, երաժշտության մեջ է, ինքնուս գիտար է սովորել, դաշնամուր է նվագում, որը ու իր ինքը ունի մի կարգախոս, որը առաջնորդվել ինչ էլ որ լինի եւ չվախենալ ոչ մի խոչընդոտից։ Շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ, որ պետք է այսօր առաջին անգամ Արցախում համերգ տամ ու դրա համար շատ շնորհակալ եմ այս խմբի կազմակերպիչին, իմ շատ սիրելի Նարա Սարգսյանին ու սենց համերգները ցանկանում եմ, որ շատ լինի։ Ես շատ ուրախ եմ, որ Արցախում եմ ու շատ մեծ տպավորություններով։ Հանդիսատեսի ծափերը սրտանց են ու ոգևորիչ։ Առավել ոգևորված են օրվա հերոսները, առաջին անգամ արցախցի հանդիսատեսի առաջ ելույթ ունենալու համար։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, Օր Լրատվական։ Առաջին անգամ Արցախյան բեմում ներկայացվել է Պատրիկ Արտեմիի ծապան պատմվածքի հիման վրա պատրաստված բեմադրությունը։ Բեմադրության հեղինակը Ալավերդու քաղաքային թատրոնի գեղարվեստական ղեկավար Հրաչյա Պապինյանն է։ Ալավերդու թատրոնի կողմից բեմադրված ներկայացումը դժվարությունները հաղթահարելու այդ ճանապարհին յուրաքանչյուրի մասնակցության կարևորության մասին է։ Վալեքս ընկերությունների խմբի աջակցությամբ արցախցի հանդիսատեսը 2 օր հնարավորություն ունեցավ վայելել Ալավերդու թատրոնի դերասանների խաղը։ Պատրիկ Արտեմիի ծապան պատմվածքը առաջին անգամ է բեմադրվում Արցախում։ Բեմադրության հեղինակը Ալավերդու քաղաքային թատրոնի գեղարվեստական ղեկավար Հրաչյա Պապինյանինն է։ Բեմում նույն թատրոնի դերասաներն են։ Խորհրդային տարիների դժվարությունները, պատերազմը եւ աքսորը հաղթահարելով հերոսը իր ծապանն է հիմնում՝ գյուղատնտեսական նպատակներով օգտագործվող հողամասը։ Ծապանը խորհրդանիշն է այն մարդկանց, ավանդական ավանդություններին հավատարիմ ապրող այն մարդկանց, ովքեր խորհրդային տարիներին են ապրել, հետ խորհրդային տարիների այս դժվարությունները տեսել, դուք տեսաք հերոսը խորհրդային տարիներին էլ ծանր կյանք է ունեցել, պատերազմ, աքսոր, երեխաներ, մինչև մեծացել է, երեխաները թռել գնացել են ու կարելի ասել այդ բույնը դատարկ է մնացել։ Ներկայացման մեջ անդրադարձել են նաև 2020 թվականի արցախյան պատերազմին։ Գլխավոր հերոսի Արամի որդիները արդեն երկար տարիներ ապրում էին Հայաստանից դուրս։ Պատերազմի օրերին հայրենիքին օգնել են ֆինանսապես, բայց ոչ ներկայությամբ։ Զանգյուր ասում են, թող ամեն ինչ լարի։ Ո՞նց գնա։ Ես 14 ժառանգ եմ թողել աշխարհի երեսին, բարվանե 4-ը, զինվոր չդառնա։ Երկուսը իրեն պապիչ պաշտպանի։ Ամենահեշտ բանն է, եթե մարդը սոցիալապես մի քիչ կայուն վիճակ ունի, հա ինչ է։ Թեկուս մի ամսվա աշխատավարձ, մի ամսվա աշխատավարձից 100 դոլար չգիտեմ, հավաքեն, ուղարկեն։ Հա ով պետք կռվի։ Այդ ուղարկած փողով եթե զենք առնեն, ինչո՞ւ մեկը պիտի կրակի դրանով։ Ո՞վ է անելու դա։ Այսինքն հերվից հայրենիք չեն սիրում, հերվից հայրենիք չեն պաշտպանում, հերվից հայրենիքի մտահոգ չեն, մտահոգ կարող են լինել, բայց պաշտպանել չեն կարող։ Պիտի լինես Հայաստանում, պիտի լինես հայրենիքում, որպեսզի կարողանաս պաշտպանել։ Դժվարություններին հակառակ հերոսը չի հուսահատվում։ Տարիների չարչարանքը ապարդյուն չի անցել, քանի որ հարազատ զորակում այսօր երեխաների ծիծաղն է տարածվում։ Նրանց այլը շինարար է։ Ուտեր են դնում կամաց։ Այ հայս երեխեքով է լցվելու մեր ծորը, մեր երկիրը, մեր հայրենիքը, մեր ձեր կյանքի։ Մարդ այդքան ծանր կյանքը ապրելով հանդերձ չի կորցրել իրեն, չի կորցնում ոգին, ու դեռևս շարունակում որ այս ես երեխաների համար եմ, ասենք ես դեռևս արարելու եմ, ես դեռևս ստեղծելու եմ այս երեխաների համար։ Դա է հայրենասիրություն, ասենք քո հողում ամեն մարդ իր ծապանը, իր տունը, իր օջախը, իր կյանքը իր հողում պիտի կառուցի։ Ծապանն Արցախում ներկայացվում է Վալեքս ընկերությունների խմբի աջակցությամբ։ Հայկ Ավանեսյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր Լրատվական։ Ծրագրի անունը «Դեպի երկիր» նպատակը հայրենիքը մանրամասն ճանաչելը։ Նախաձեռնության հեղինակները համահայկական գրական ընտանիքի ներկայացուցիչներն են։ Հերթական այցի հասցեն հայրենիքի արցախյան հատվածն են ընտրել։ Տեսածից տպավորված են, ասում են, թեկուզ վիրավոր, բայց Արցախը շարունակում է համազգային ոգևորության աղբյուր մնալ։ Իրենց գլխավոր անելիքներից մեկն այն են համարում, որ մեր հայրենակիցներից հնարավորինս շատերը կարողանան այցելել, տեսնեն Արցախը, զգան այն, ինչ իրենք են զգացել։
Դեպի երկիր ծրագրի հերթական հասցեն Հայկական երկրորդ հանրապետությունն է։ Համահայկական գրողների միության անդամները նախաձեռնության միջոցով նպատակ ունեն ակտիվացնել մշակութային կյանքը շրջաններում։ Ժամանակին իմ շատ սիրելի գրողներից մեկը ռուս գրականության դասական Սերգեյ Գայադեցկին ասել է, որ տերը լինելով Արցախի, Հայաստանը սկսելու է մշակութային մի մեծ ու լայն շարժում ազգային մշակույթով ողելու համար Հայաստանի բոլոր մարզերն ու շրջանները։ Այսինքն Արցախը ոչեկան կորովի այն կենտրոնն է, որը սնուցելու է ամբողջ Հայաստանը։ Այցելեինք Արցախ տարբեր բնակավայրեր՝ Աղավնո, Բերձոր, Ստեփանակերտ, եւ ամեն տեղ յուրովի էր, տարբեր դրամադրություններով, տարբեր մարդիկ տարբեր ձև էին ընկալում ամեն ինչ, բայց մենք գնացինք, որ մարդկանց այդ դուխը, որ իրանք ունեն, ավելի արտնացնելու, ավելի ամրապնդելու, եւ երիտասարդությունը ավելի շահագրգռված էր այս թեմայով։ Նախագծի շրջանակում միության անդամները Հայաստանի տարբեր մարզերում իրականացրել են հայրենաճանաչողական ծրագրեր։ Արցախում ծրագիրն իրականացվում է առաջին անգամ։ Մենք հաճախ ենք դեպի երկիր ծրագրի շրջանակներում այցելություններ կատարում տարբեր մարզեր, եւ բնական է Արցախը անմասն չէր մնալու։ Հետագայում եւս նույն ծրագրի շրջանակում, որտեղ հիմնականում ներկայացվում է հայ գրականությունը, մի քիչ լայն ենք այսպես վերցնում շրջանակը, նաև մշակույթ, բայց առաջին տեղը տալիս ենք հայ գրականությանը եւ հիմնականում հայրենասիրական ստեղծագործություններին։ Մեր նպատակն է մեր ժողովրդի մեջ զորությունը, հավատը մեծացնել, որովհետեւ կյանքի այս դժվարություններին կարող ենք դիմակայել միայն ոչեկան ուժով ու կորովով։ Պիտի այնտեղ ասեմ, որ դա մեզ հաջողվեց բոլոր հանդիպումների ժամանակ։ Մենք կարողացանք արտնացնել մեծ հավատ մեր ժողովրդի մեջ ապագայի հանդեպ, դժվարություններին դիմագրելու կամք եւ ուժ։ Համահայկական գրողների միության անդամները հույս ունեն, որ իրենց օրինակը վարակիչ կլինի սփյուռքահայ գրողների համար, իսկ Արցախ կատարելիք այցերը նախատեսում են ավանդական դարձնել։ Անի Ավանեսյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլատվական։ Դուք դիտում եք հոր ծրագրի հիմնական թողարկումը, եղեք առողջ եւ բարի գիշեր։